Թագուհու մահվան պահին գործարկվել է լոնդոնյան կամուրջ հատուկ գործողություն, այն սկսվում է մահվան բոթը Բուքինգհեմյան պալատի դարպասին փակցնելով։ Պալատի մոտ ինքնաբուխ հավաքված բրիտանացիները լուրը ստանալով երգել են իրենց պետության օրներքը։ Բրիտանական բոլոր լրատվամիջոցներն անցել են հատուկ եթերացանցի։ BBC-ն լուրը հայտնելուց հետո սկսել է նախապես պատրաստած նյութերի ցուցադրությունը։ Միապետի պաշտոնական կայքը տեղադրել է նախապես պատրաստած լուսանկարը։ Թագուհին մահացավ շոտլանդական իր ապարանքում, վերջին հրաժեշտի համար նրա մոտ շտապ եկել էին բոլոր երեխաները ու թոռները։ Հատուկ հայտարարությամբ հանդես են եկել մահվան պահին թագավոր դարձած Չարլզը ու ընդամենը 2 օր առաջ թագուհու ձեռամբ վարչապետ նշանակված Լիզ Թրասը։ Queen Elizabeth II was the rock on which modern Britain was built. Էլիզաբեթ երկրորդ թագուհին այն ժայռն էր, որի վրա կառուցվել է ժամանակակից Բրիտանիան։ Մեր երկիրը զարգացել ու բարգավաճել է նրա գահակալման օրոք։ Բրիտանիան այսօր մեծ երկիր է նրա շնորհիվ։ Մեծ Բրիտանիայի միապետը պաշտոնապես 15 երկրի ղեկավար է, դրանցից մեկը Կանադան է, որի վարչապետը հայտարարել է, որ կարոտելու է թագուհուն։ She was one of my favorite people in the world. Հիշատակի միջոցառումներն անցկացվելու են բոլոր 15 երկրներում, Մեծ Բրիտանիայում 10 օր սուք է լինելու։ Մայից հետո երրորդ օրը թագուհին տեղափոխելու են Լոնդոն, որից հետո թագավոր Չարլզը 5 օր շրջելու է ամբողջ երկրում ցավակցություններ ընդունելու համար։ Այդ ընթացքում թագուհու աճյունը տեղադրված է լինելու Վեսթմինստերում ու 3 օր բաց է լինելու ժողովրդի համար։ Ուղարկավորությունը տեղի է ունենալու 13-րդ օրը։ Ակնկալվում է, որ Լոնդոն են այցելելու բազմաթիվ երկրների ղեկավարներ ու քաղաքում անվտանգության բացառիկ միջոցառումներ կլինեն։ Էլիզաբեթ II-ին ուղարկավորելու են Վինձորում թագավոր հոր կողքին։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։